գլոբալ առումով կային ընդհանուր որոշակի նրբություններ, մանրամասներ, մասնավորապես հիմնականում կապված էին հենց բերմիակովիցոսների հետ, որոնք փորձ պայդրությամբ օրենքով ստանված կարգով մենք ծանոթ չէինք կարող ծանոթանալ, սակայն հրապարակումից հետո որոշ նրբություններ կային, ծածենք սпасել հայկական կողմի նախաքննության ավարտին, որպեսզի այդ ծուսմունքները ծանոթանանք եւ կոնկրետ նրա վարկածը կամ մեկնաբանությունները կարդանք, իմանանք կոնկրետ տանը տեղ ունեցած իրադարձությունները, որովհետև դրանց համադրության արդյունքում է, որ գործի մյուս ապացույցները, թվում փորձագետների եզակացությունների համադրելու արդյունքում հնարավոր կլինի պարզել նա ճիշտ ծուսմունքները տվել, թե ոչ, կամ տեսեք բազմաթիվ անգամներ շոշափում այն հարցը, որ նա միայնակ չի եղել, եւ նրա ծուսմունքների համադրության արդյունքում նաեւ կարող ենք փորձել այդ հարցին ճիշտ է շատ պատասխանել, որոշակի հիմնավորումներ ներկայացնելու։ Կան հատկապես դրդապատճառի առումով, որ նա նշել էր կոնկրետ ինչի համար է մտել ներս, հա, հագուստներ, գումար, թանկարժեք իրեր ձեռք բերելու, որպեսզի այդ միջոցով նա սահմանը հատի, այս կապակցությամբ դրդապատճառը մեզ բավական հետաքրքիր էր, եւ մինչ այս պահ օրինակ տեղեկություն չունենք, որ տանը փորձել է որոշակի իրեր փնտրել կամ գումար փնտրել սենյակներով։ Հայտնել են նաև տևողությունը, թե որքան է գտնվել այնտեղ։ Առավել մանրամասն կարողացանք իմանալ ժամերը, թե որ ժամին է նա զորամասը դեկել, հնարավոր որ ժամին է գտնվել Ավետիսյանների տանը եւ երբ է դուրս եկել։ Եվ այս համատեքստում նաև ցանկանում եմ մի փոքր գրացում անել, չնայած բուն սպանության դեպքի հետ կապված այդքան էլ խորություն այս ինչ որ կասեմ չունի, բայց բազմիցս քննարկել ենք այն հարցը, այլ միջնորդները ենք ներկայացրել սամանի ապօրինի հատելու փորձի հետ կապված քրեական գործառույթելու առումով։ Այս կապակցությամբ մեր միջնորդները հետաձգվել էր, եւ նաեւ ենթադրում ենք, քանի որ պատճառաբանություն միանշանակ չկա, ենթադրում ենք պատճառներից մեկը նա էր, որ չեմ կարող այս պայդրության դիտավորությունը դեռևս հաստատված համարել։ Բերմիակովի ցուցումների ցական հայտեր, որ դիտավորություն արկա եղել սամանը հատելու, դրան ուղված կոնկրետ քայլեր ձեռնարկվել են, եւ այս կապակցությամբ արդենիս բավարար է նրա դիտավորությունը գնահատելու, որ փորձել է սամանը հատել։ Այսինքն այս հոդվածով նույնպես մեր ապա մարմինները պետք է ողջամիտ քայլեր ձեռնարկեն մեղադրյալ ներգրավելու առումով, ինչպես նաեւ հա գույքի հափշտակության առումով կոնկրետ քայլեր պետք է ձեռնարկեն, տանից հափշտակված գումար, հեռախոսներ եւ այլն։ Նախնական է սկան։ Այո, այդ կապակցությամբ պետք է իրավական գնահատական տրվի նրա առաքելին։